Քաղաքացիական այդում մեր հավերժելու համար այսօր կարծում եմ շատ պատմական եւ քաղաքական իրադարձություն է, որովհետեւ Ռուսաստանի հայերի միության հայկական համաշխարհային հայերի կոնգրեսի ղեկավարության հետ մենք այսօր ստորագրում ենք համաձայնագիր։ Համաձայնագրի հիմքում ընկած են մի շարք կարևոր առանցքային խնդիրներ։ Դրանցից առաջինը դա հայապահպանության խնդիրն է, մենք ջանքեր պետք է գործադրենք եւ արդեն գործադրում ենք Ռուսաստանի հայերի միության հետ համապատասխան քրթական հաստատություններ ստեղծելու, մեկօրյա դպրոցների ցանցը ուժեղացնելու, մարզային համայնքների հետ աշխատանքը կարգավորելու, ինչպես նաեւ ուսուցիչների որակավորման խնդիրները վերապատրաստման հարցերը լուծելու համար։ Երկրորդ խումբ հարցերը վերաբերում են ռուսական տարածքում, ապահտարածքում եւ ընդհանրապես պատմական մշակութային հուշարձանների հաշվառմանը, գրանցմանը, դրանց ռեգիստրի ստեղծմանը եւ այս առումով նույնպես մենք պայմանավորվածություններ ունենք աշխատանքները կազմակերպելու համար։ Երրորդ խումբ հարցերը վերաբերում են Ռուսաստանի հայերի միության 10-ամյակին նվիրված միջոցառումների գլխչամալին, որը արդեն մեկնարկել է, պարոն Աբրահամ Հայրամասյան մանրամասն կասի։ Սրանք այն հիմնական հարցերի շրջանակն է, որ մենք փորձում ենք անել եւ որոնք սկսված են եւ որոնց մի մասը արդեն ընթացքի մեջ է։ Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայությամբ շրջանում խոստովեց, որ պետք է բացվի նախարարություն եւ այդ նախարարությունը կա այսօր եւ մեր համար աշխատանքը հեշտացել է, բավականին հեշտացել է։ Մենք արդեն ունենք տուն, որտեղ որ գալիս ենք մեր մեզ ուզող հարցերը կամ մեզ ինչ-որ հարցեր բարձելու համար մենք այստեղ բարձաբանում ենք, իրար հետ համագործակցում ենք եւ չկան այն ավելի նոր խոսակցությունները, թե գիտեք, այս տեղեկությունը չունենք կամ այսքան այսպես չի եղել կամ մեր վրա ուշադրություն չեն դարձրել։ Շատ ծրագրեր կան։ Այն ինչ որ մենք ընդգրկել ենք, ես կարող եմ մեկնանշել, որ չնշվեց, օրինակ 1400 դպրոցում անցկացնելու ենք ռուսական երկի մրցույթ, հարատոն եւ մրցույթ։ Ես չեմ ասում, որ բոլոր ստեղծագործական միությունների հետ մենք մրցույթներ հայտարարել, բոլոր բանակի հետ, դպրոցների հետ, երիտասարդության հետ եւ այլն եւ այլն։ Շատ կարեւոր դեր է խաղում մեր համար երիտասարդությունը։ Մենք մյուս 5-ամյակը հայտարարել ենք երիտասարդության 5-ամյակ եւ հայերի միությունը նախարարության հետ միասին կձեռնարկեն 10-ամյակ միջոցառումներ երիտասարդության հետ միասին։ Շնորհակալություն նորից հայտնում այդ վստահության համար, այդ մեր համագործակցության համար, սա ամենակարևոր նախարարություններից մեկն է։ Սա համակարգող նախարարություն է։ Այս նախարարությունը կարելի է ասել եւ տնտեսական, եւ կուլտուրայի վերաբերյալ ամեն ինչ։ Սա որտեղ մենք աշխատում ենք, տեսեք, 80 երկրում կան հայեր։ 80 երկրի կուլտուրան պետք է գա այսօր մտնի Հայաստան։ Եվ Հայաստանի կուլտուրան ներծելով այդ բոլոր կուլտուրաները պետք է գերհզոր դառնա։ Մենք պետք է առաջ գնանք։ Այն աշխատանքը, որ դուք անում եք, իրոք դա բավականին լայնածավալ եւ ես շատ հպարտ եմ, շնորհակալ եմ ձեզանից, ձեր ուշադրության համար եւ մեր կողմից կարող եմ ասել ամեն ինչ անելու ենք, որպեսզի նախարարության հետ միասին կարողանանք այն հարցերը, այն խնդիրները, որ դրված իրար հետ միասին լուծել։